Mamy pochylenie kilometrów kiesy dragic, szerzący dragice parce, dajemy czas ulek dziany w rachunki. Եվի մա մենք հնարավորություն ունենք փոխելու դեպքում արդեն մենք հավաքարկավորող ջրամբարան քացնում 6 անգամ ավել ջուր հնեսով մենք մոռում ենք հավաքարկավոր բնակավայրը ժողովի գյուղի ամբողջությամբ գյուղը հիմա գյուղի բնակչությունը 3500-ից արդեն այսօր 8500 բնակչություն թաղամասեր ունենք որ 40 հոգի մի ժամ շատ վատ է ժամանակակից։ Իսկ ներքին ցանցը ինչ մենք վերանորոգում ենք, ներքին ցածը համանուն ապակա։ Ստեղ կիլոմետր ու կես, հիմա մենք որ գնում ենք դեպի երկար, այդ կիլոմետր ու կես է շրջանցի դիզն ենք առում։ Ավարտած աճուրակիցը ամբողջությամբ շնորհակալություն։
կառուցում հնանային ոնց է սա։ Էս քշեկելի աշխատանք։ Դե բաց եք ես ներքին ցանցին է պարզապես սա միջև լուծվի Ախպուրս կումից աստերգատ կում եկարեք տարեզը։ Բաղմ է։ Երում աստերգատարը միրանցում են աշխատում են աշխատում են աշխատում են աշխատում են աշխատում են քանի դեպքեր են այդ ձզում շոտ Այդ դա է խնդիրը, նախինում է ասել դա է։ Բա աստմայքան գոմեր է, կանանացունը դաշտում առանց պահակի է, խողում, խիչեք միատ պահատ կնում է, դոնում է։ Այդ որ է պահակներ կա, այդ որ անասնը պահակի է, եկել ինտու, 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 անասնը պահակի է, եկել ին